Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco Chorses կեր ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate-ը։ Մենք գտնվում ենք Իշխան Չեսար Օրբելյանի պալատում, սա 14-րդ դարասկզբի կառույց է եւ բացառիկ կառույց պալատական իսկ հուշարձանն է Հայաստանի Հանրապետության։ Մեր արշավախումբը ապրիլ ամսին սկսեց պեղում մեր այսքան օրը բացում։ Այո, մոտ 2 ամսվա ընթացքում պեղում քաշարեցին եւ բացվեց բացառիկ պալատական համալիրը։ Այս փաստը հողի տակ է եղել նրի։ Այո, այս վիճակն է։ Նայեք, այսպիսի տեսք ուներ, ամբողջությամբ այս պատ օրինակ չէր երևում, ինքը շատ բան տեսանելի չէր, ներսում մի քիչ բաց էր, եւ այստեղ դիմասն եք տեսնում, այստեղ ներսը պատերը փլված, եւ սա արդեն պեղումներից հետո ունենք այսպիսի տեսք եւ շատ լավ, շատ կարեւոր դարձին դարը, շատ, շատ կարեւոր։ Եվ հիմա պարոն Վասիլյանը ճարտարապետ, նաեւ այստեղ տեսնում եք։ Հիմա մեր պլանը ի՞նչ է, մենք բացենք տես կոնսերվացնենք, թե Չէ։ Ուղղակի հավաքվել է իհարկե, բեկորները թույլ են տալիս, որպեսզի ամբողջությամբ հավաքվի։ Ամբողջությամբ։ Հա, դա շատ ուժեղ հայտարարած կա եղել։ Հա, բայց ամեն դեպքում նորիսկներ են դա։ Դուք պատկերացնու՞մ եք, դա ի՞նչ բան կդառնա։ Դա այս բեկորներով վարժան վայր կդառնա։ Դե էս շատ կարևոր նախագիծ է, շատ կարևոր։ Չորտեղ եք, եկեք ամբողջական նախագծին ի՞նչ է նախատեսվում Ստեղանը։ Որ դերոջ։ Հաստորեն պատրաստվում ենք այս համալիրի արդյունավազան այս մասը դիարժեք ձևով վերականգնել, ինչը հանրապետության ամենակարևոր տեսարժան վայրերից մեկն է դառնալու։ Մենք որ պատրաստվեք այդ իրադարձանը եւ զբոսաշրջիկներին մեծ հոսքեր ընդունել ճանապարհին։ Ինքեր սպասում են դրան, պարոն Վարչապետ։ Գյուղի կյանքը պետք է փոխի։ Սա բացառիկ տեղ է Հայաստանի համար եւ մեր պետականության եւ պետական կարևորագույն բանը, խորհրդանիշը եւ բացառիկը, ինչպես դուք նշեցիք, իրաբանը։ Այս անենք, ավարտենք, բերենք հաստատ ունտեսքի, ենթադրում եմ, որ միջավայրում պեղումները շարունակվում են։ Մենք չգիտենք ինչ շերտեր կոմպլեքսալ գնում հավանաբար։ Հաջորդիվ եկեղեցին կվերականգնենք, հաջորդիվ կտեսնենք այն ինչ շերտեր կբացվի եւ տենց հետ դրան։ Միջավայր կստանանք էլի գյուղում։ Չէ, սա իսկապես շատ հանրապետության համար էլ է կարևոր, մարզի համար էլ է կարևոր, իսկ գյուղի համար էլ ընդհանրապես չեմ ուզարտի կարծիքը։ Շատ շատ փոխավորի։ Վերականգնվի լիքը զբոսաշրջիկներ կգան եւ դու գյուղը պետք է պատրաստվի այդ հոսքեր ընդունել ճանապարհը։ Հյուրատներ կլնեն այդ բոլորը։ Առևտրիկետեր, հուշանվերներ, սրճարան, ռեստորան, մտածեք արդեն։ Շատ շնորհակալ։ Սրանք արդեն մեծ մասամբ եկել է։ Ամբողջությամբ ողջ ծածկված։ Գնդե վազի եկեղեցու այդ որմնանկարների վերականգնումը այդ հոյակապ բան, հոյակապ։ Մենք տեղեր ունենք, որ մնացորդներ կա, կարելա գույքագրել։ Ես օրինակ վերջին անգամ Կիրանցի վանքում որ եղել եմ, դա երևի եղել է 10 տարի առաջ։ Այնտեղ պատերին այդ ուրվագծերը ների որմնանկարները կային։ Հիմա անում ենք բան վարչապետ առանձին որմնանկարներն են գույքագրել ու վերջով վերականգնել։ Սալը շատ հետաքրքիր, որ պեղումներով սալը հատակը բացվեց, այնտեղ այդուհի համար մեծ հարստություն պետք է դառնա, իհարկե նաև հանրապետության համար, հանրապետության համար էլ է շատ կարևոր, բայց այս նախագիծը ես հույս ունեմ, որ գյուղի կյանքը տենց ուղակի սենց լրջորեն կփոխի։